Երկար տարիներ փորձեր են արել ուսումնասիրելու նրա հոգեբուժարանի արխիվային փաստաթղթերը։ Ֆրանսիայում մարդու մահվանից միայն 150 տարի հետո է թույլատրվում ուսումնասիրել նրա բժշկական արխիվը։ Որոշ միջոցներով հաջողվում է, որի ընթացքում էլ պարզվում է, որ Կոմիտասը չի խելագարվել եւ չի տառապել շիզոֆրենիայով։ Երբ վերադարձել է Թուրքիայի աքսորից, թեև ընկճված, բայց հոգեկան խանգարման որևէ նշույլ չի ունեցել, այլ իր հանգստությամբ եւ ուժով փրկել է շատերին։ Մինչև 1922 թվականը վարդապետի վիճակը բարվոք էր եւ նույնիսկ որոշ ստեղծագործություններ հենց այդ շրջանում է արարում, բայց նույն թվականի աշնանը վիճակը կտրուկ վատանում է եւ Կոմիտասին տեղափոխում են Ֆրանսիա հոգեբուժարան։ Նրա մահվան պատճառը եղավ ոսկրաբորբը, որն առաջացել էր ոտքերը հարելու արդյունքում հոգեբուժարանում տրամադրած կոպիտ կոշիկները հագնելիս։ Այս դանդաղ մահը միակ ելքն էր լրացնելու Կոմիտասին, 20-րդ դարի ամենահայտնի հային։ Երկար տարիներ փորձեր են արել ուսումնասիրելու նրա հոգեբուժարանի արխիվային փաստաթղթերը։ Ֆրանսիայում մարդու մահվանից միայն 150 տարի հետո է թույլատրվում ուսումնասիրել նրա բժշկական արխիվը։ Որոշ միջոցներով հաջողվում է, որի ընթացքում էլ պարզվում է, որ Կոմիտասը չի խելագարվել եւ չի տառապել շիզոֆրենիայով։ Երբ վերադարձել է Թուրքիայի աքսորից, թեև ընկճված, բայց հոգեկան խանգարման որևէ նշույլ չի ունեցել, այլ իր հանգստությամբ եւ ուժով փրկել է շատերին։ Մինչև 1922 թվականը վարդապետի վիճակը բարվոք էր եւ նույնիսկ որոշ ստեղծագործություններ հենց այդ շրջանում է արարում, բայց նույն թվականի աշնանը վիճակը կտրուկ վատանում է եւ Կոմիտասին տեղափոխում են Ֆրանսիա հոգեբուժարան։ Նրա մահվան պատճառը եղավ ոսկրաբորբը, որն առաջացել էր ոտքերը հարելու արդյունքում հոգեբուժարանում տրամադրած կոպիտ կոշիկները հագնելիս։ Այս դանդաղ մահը միակ ելքն էր լրացնելու Կոմիտասին, 20-րդ դարի ամենահայտնի հային։